Այսօր կփորձարկենք Pops պաղպաղակների նոր տեսակները։ Եվ ես ցանկանում եմ առաջինը սկսել մանգոյից։ Ներսից ունի բավականին հուսադրող տեսք, պրոբուեմ։ Ես իրան շատ եմ թողես Արցախցիկում շատ-շատ ա սառել։ Ճիշտն ասած, ինձ թվում էր մեջը մանգոյի պաղպաղակ ա լինելու, բայց հենց ոնց որ մանգո լինի։ Սառն է։ Վերջերս ինձ մանգոն սկսել է շատ դուր գալ, այնպես որ սա կգնահատենք 10-ից 10։ Հաջորդը եկեք փորձենք պոպսիկը։ Маленькая сладость для большого счастья. Чё за красота! Փորձում ենք ազնվամորին։ Շատ վառ արտահայտված ազնվամորու կոնֆետի համ ա գալիս։ Հաջորդը փորձում ենք клубничկան։ Մեջը շատ համով ելակի պաղպաղակ ա։ Ելակը շատ հավանեցի։ Մյուսը փորձում ենք մանգոն։ Այս պոպսերի մեջի մանգոները միշտ վերջն ա լինում։ Շատ համով ա։ Բայց այս մեկից բնական մանգոյի համ չի գալիս։ Իսկ այս մեկը հենց իսկական մանգոյի կուսոչկան էր ոնց որ լիներ։ Այս անկեղծ ասած չեմ հասկանում ինչ ա։ Ոնց որ տոնածառի խաղալիք լինի։ Մեր տոնածառի խաղալիքը պարզվեց բալ ա։ Նայեք, մեջը բալի հատիկներ էլ կա։ Բայց էլի, բալի կոնֆետի համ ունի, ոչ թե հենց բալի մրգի։ Հասկացաք, չէ՞ ինձ։ Ես իմ այսօրվա փորձարկումից շատ գոհ եմ և այն կգնահատեմ 10-ից 1 լիմոն։ Ձեզ էլ շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք։ Հետևեք ինձ, որ չկորցնեք։